Վստահության գեներալը Քարոքանդ անում ադրբեջանական բանակը։ Հարգելի հայրենակիցներ, ինչպես գիտեք, սեպտեմբերի 27-ի վաղ առավոտյան ադրբեջանական բանակը հարձակում սկսեց Արցախի սահմանների վրա։ Ընդամենը ժամանց իր կարևոր մարտական կոչով հանդես եկավ նաև պաշտպանության բանակի հրամանատար գեներալ Ջալալ Հարությունյանը։ Գեներալը այդ պաշտոնին նշանակվել սույն թվականի փետրվար ամսին ու այս կարճ ժամանակահատվածում շատ մեծ բարեփոխումներ իրականացրել բանակում։ Ջալալ Հարությունյանի նշանակումը բավական ուժեղ էր, քանի որ խոսքը բանակում գրեթե անթերի հեղինակություն ունեցող գեներալի մասին է, թե զինվորական, թե մարդկային նկարագրի առումով։ Այդ հեղինակությունը էական նշանակություն ունի նաև այն մթնոլորտը ծրելու հարցում, որ բանակի շուրջ ստեղծում են տարբեր նպատակների շահառու բազմազան խմբեր, խաղելով զինված ուժերում արձանագրված տարած դեպքերի վրա։ Այդ առնչությամբ նենգափոխումներն ու շահարկումները իսկ հաճախ էլ պարզապես անկեղծ մղումով բարձրաձայնվող, սակայն որևէ մասնագիտական քննություն չբռնող հայտարարություններն իրենց էական վտանգավոր հետքն են թողնում բանակում հրամկազմի տարբեր աստիճանակարգերում եղած սպասումների վրա։ Այդ իմաստով Ջալալ Հարությունյանի նշանակումը նաև լարված մթնոլորտը և սպասումները թուլացնող վստահության մթնոլորտ ձևավորող նշանակում է։ Հարությունյանի հեղինակությունը անշուշտ պատահական չի ստեղծված, այն ձևավորվել է բազում տարիների ծառայության վաստակով, ու հենց այդ վաստակն էլ կօգնի մեր բանակին, որպեսզի էլ ավելի խելացի ու մարտական շարժվենք առաջ, քազի զինվորը տեսնելով, որ իր համահրամանատարը իսկական հայրենիքի պաշտպան է, տեսնելով, որ իր հրամանատարը խելացի է, քաջ է և խոհեմ, ինքը անկախ իրենից նաև ոգևորվում է ու փորձում կրկնել և օրինակ վերցնել այդ հրամանատարից։ Փառք մեր զինվորներին։ Գրել է Armbest News.